Սադախլո Բագրատաշեն անցակետի տարածքում երկու երկրները կապող նոր կամուրջ կառուցելու գլխավոր պատճառը հնի մաշվածությունն է, որն այլևս անվտանգ չէ հատկապես բեռնափոխադրումների համար։ Իսկ նոր կամուրջը ունենալու է միանգամից 4 երթևեկելի գոտի, միաժամանակ և բեռնատարների և քաղաքացիների համար, իսկ 5-ը կծառայի որպես այլընտրանքային ճանապարհ։ Добро пожаловать в Грузию. Спасибо. Սուրեն Պապիկյանն ու վրացի գործընկերն առայժմ հանդիպում են Սադախլո Բագրատաշեն անցակետի 5 կամրջին։ Երկու երկրների տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարները հերվից հետևում են նոր կամրջի շինարարությանն ու փոխանակվում կարծիքներով։ Իսկ կառուցվում է 160 մետր երկարությամբ 5 թռիչք ունեցող մի նոր կամուրջ, որտեղ 2-11 մետր լայնությամբ երթևեկելի գոտիներ կլինեն 1 մետր հեռավորության վրա։ Կունենան առանձին մայթեր, լուսավորություն, ջրահեռացման համակարգ։ Հիմա պետք է որ մենք կարողանանք ունենալ ժամանակակից, ավելին գեր ժամանակակից ենթակառուցվածքներ։ Սա դրա նախերգանքն է։ Տեխնիկական իմաստով եւ ավելացող ապրանքաշրջանառության եւ ուղևորափոխադրումների եւ ստրատեգիական նշանակության տեսանկյունից անհրաժեշտ էր ավելի մեծ թողունակություն եւ ավելի արագ եւ ավելի տեխնիկապես հագեցած ենթակառուցվածք ունենալը։ Երկու երկրները կապող կամրջի շինարարությունը հայ-վրացական համատեղ ծրագիր է, ֆինանսավորում են Վերակառուցման և Զարգացման Եվրոպական բանկը, Հայաստանի ու Վրաստանի կառավարությունները։ Կամրջի շինարարության արժեքը 7.300.000 եվրո է։ Շինարարությունն իրականացնում է իրանական կազմակերպությունը։ Նոր կամրջի հնարավորությունները հարմարեցվում են երկու երկրների նորոգված մակսատներին։ Այն արագացնելու ու հեշտացնելու է բեռնափոխադրումներն ու ուղևորափոխադրումները։ Այս կամրջի գործարկումից հետո կերևա մակսատների աշխատանքի ամբողջ ներուժը։ Կամրջի շինարարության հիմնարկեքի պաշտոնական արարողությանը նախարարները փոխանակվեցին խորհրդանշական նվերներով։ Շրջանակում ապագա կամուրջն է արծաթապատ, Սուրեն Պապիկյանի նվերն է, Իրակլի Կարսելաձեի հուշանվերը ևս կամրջի պատկերով է։ Մեր հյուսիսային ուղղությունը ոչ միայն Վրաստանի հետ, այլև ԵԱՏՄ երկրների հետ եւ մեր հիմնական գործընկերներից մեկի Ռուսաստանի Դաշնության հետ ճանապարհ անցնում է հենց այս կամրջով։ Այժմ մի կամուրջ ենք կառուցում, որը կոչվում է Բարեկամության կամուրջ, այն կգործի մյուս տարվանից։ Այս Բարեկամության կամուրջը լավագույն վկայություններից մեկն է, թե որքան ջերմ են հայ և վրացի ժողովուրդների հարաբերությունները։ Հայ-վրացական Բարեկամության կամրջի շինարարության հաջող մեկնարկի համար բաժակ են բարձրացնում սահմանի հայկական կողմում հայկական կոնյակով։ Ընթացիկ աշխատանքներին հաջորդ անգամ կհետևեն սահմանի վրացական կողմում։